Մայրաքաղաքի Արաբկիր համայնքի Սուրբ Խաչ եկեղեցում կիրակնօրյա պատարագը տոնական է։ Հայոց եկեղեցին այս տարի հոկտեմբերի 29-ին նշում է Խաչի Գյուտի տոնը։ Հիսուս Քրիստոսի համբարձումից հետո նրա խաչապայտը լքված ու մոռացված էր։ Հռոմի կայսրուհին երազում էր տեսնել Քրիստոսի գերեզմանը, խաչապայտը եւ Գողգոթան։ Սակայն Հակոբոս առաքյալից տեղեկանում է, որ հրեաները, Քրիստոսի խաչը, ինչպես նաև նրա հետ խաչված երկու ավազակների խաչերը ծածկել են հողով։ Պետրոնիկե կայսրուհու միջնորդությամբ խաչերը հանում են հողի տակից և որոշելու համար, թե որն է Քրիստոսինը, դրանց են մոտեցնում մահացած երեխայի։ Խաչի զորությամբ մեռածը կենթանանում է։ Հակոբոս տիառնեղպայրը խաչը վեր է բարձրացնում Երուսաղեմի տաճարում։ Եկեղեցական ավանդության մեջ սա առաջին դեպքն է, երբ խաչը հանդիսավորապես կանգնեցվում է, հավատացյալները փառաբանում են այն։ Մեր եկեղեցու օրացույցում Սուրբ Խաչին նվիրված 4 տոն կա՝ Գյուտ Խաչի, Երևումն Սուրբ Խաչի, Վարագա Սուրբ Խաչի և Խաչվերած։ Խաչի Գյուտի տոնը նշվում է հոկտեմբերի 23-ից 29-ն ընկած կիրակի օրը, նշանավորում է Քրիստոսի Խաչի գտնվելը։ Խաչի Գյուտի տոնին Արաբկիրի Սուրբ Խաչի եկեղեցում պատարագ մատուցեց վաճական քահանա Գյուրջյանը, տերհայրը ծառայել է Արցախի թեմում։ Ղեկավարել է քրիստոնեական դասերակության կենտրոնը, ծնունդով արցախցի է Մարտակերտից։ Գոհություն եմ հայտնում Աստծուն, որ այդ ընթացքին եղա իմ հայրենակիցների կողքին, կարողացա ինչ-որ չափով կիսել նրանց հոգսը և Աստծո մխիթարության խոսքը հասցնել նրանց։ Համակարգում էի քրիստոնեական դաստիարակության կենտրոնի աշխատանքը, որ հիմնականում զբաղվում էր երիտասարդների և երեխաների հոգևոր դաստիարակությամբ, կիրակնօրյա դպրոցներն էինք փորձում գործունեությունը ապահովել։ Ճիշտ է, այդ պայմանները շատ առումով մեզ ճնշում էին և ամեն ինչ չէինք կարում հասցնել, բայց հնարավորինս փորձում էինք հոգևոր այդ բացը լրացնել։ Հիմնական առաքելությունը Աստծո խոսքի միջոցով մարդկանց ուժ տալ, որպեսզի դիմանան այդ նեղություններին։ Վաճական քահանա Գյուրջյանը Արաբկիրի Սուրբ Խաչ եկեղեցում պատարագ էր մատուցում Տիգրան քահանա Բադիրյանի հրավերով, նա մայրաթոր սուրբեջ միացնում է ծառայում, դիվանատան եկեղեցական ժողովական գրասենյակի տնորենն է։ Շաբաթ և կիրակի օրերին այստեղ է որպես այցելու քահանա, եկեղեցականները միավորել են ջանքերը համայնքային կյանքը զորացնելու համար։ Տիգրան քահանա Բադիրյանը ներկաներին տեղեկացրեց եկեղեցում գործող ծրագրերի մասին, սոցիալական նախաձեռնություններ, կիրակնօրյա դպրոց։ Արաբկիրի Սուրբ Խաչ եկեղեցին բավականին շատ մարդկանց է համախմբում իր հարկից ներս։ Կիրակնօրյա դպրոցը իր աշակերտներով երեխաներին իրենց հասկանալի մեթոդոլոգիայով և իրենց հասկանալի միջոցներով հաղորդ է դարձնում հայ եկեղեցու կյանքին, տոներին, աստվածաշնչյան պատումներին, ընդհանուր դավանական տարբեր կետերին, իսկ երիտասարդների հետ աշխատանքը մի փոքր այլ է, մենք մի քանի սոցիալական ծրագրեր ենք անում մեր երիտասարդների հետ։ Հոկտեմբերի 29-ին Խաչի Գյուտի տոնը նշվեց հայ առաքելական բոլոր եկեղեցիներում։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։